Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանն ունի շատ լավ հնարավորություն առաջին 5 ամսվա ցուցանիշներով 2023 թվականին նույնպես ապահովել բարձր տնտեսական աճ։ Փաշինյանն այս մասին հայտարարեց կառավարության նիստի ժամանակ։ Ունենք շատ լավ հնարավորություն առաջիկա 5 ամսվա ցուցանիշներով 2023 թվականին նույնպես ապահովել բարձր տնտեսական աճ։ Այս առումով ուզում եմ ուշադրություն հրավիրել կապիտալ ծախսերի իրականացման մեր տեմպին ու որակին։ Ծախսերի մասին խոսելիս երբեք չպետք է մոռանալ որակի մասին, որովհետև ծախսն առանց որակի միջոցների վատնում է, դա պետք է բացառել, ասաց նա։ Ինտեգրված սոցիալական ծառայությունների զարգացման ուղղված աշխատանքների շրջանակում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության նախաձեռնությամբ Եվրամիության եւ ՅՈՒՆԻՍԵՖ-ի աջակցությամբ տեղի ունեցել սոցիալական պաշտպանության եւ միասնական սոցիալական ծառայության զարգացման ուղղված ռազմավարության մշակման երկօրյա աշխատաժողով։ Աշխատաժողովի ամփոփիչ ելույթում նախարար Նարեկ Մկրտչյանը ընդգծել է տեղեկատվական միասնական համակարգի դերը ինտեգրված սոցիալական ծառայությունների կայացման եւ բոլոր գերատեսչությունների կողմից իրենց դերակատարման լիարժեք իրականացման գործում։ Վերջինիս խոսքով առարկայական երկխոսության, համաձայնության և միջգերատեսչական համագործակցության հիմքի վրա հնարավոր է ունենալ մի փաստաթուղթ, որն իրապես կնպաստի մեր քաղաքացիների խնդիրների լուծմանը։ Փաստաթուղթում հստակ կամրագրվեն այն ուղղություններն ու ոլորտները, որտեղ հասցեական միջամտությամբ կարող ենք ունենալ ավելի բարելավված արդյունքներ, ինտեգրված սոցիալական ծառայությունների որակյալ և նպատակային մատուցման գործում։ Հուլիսի 13-ին ազգային ժողովի արտահերթ նստաշրջանում երկրորդ ընթերցմամբ քննարկվել է լիցենզավորման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը եւ կից օրենքների նախագծերի փաթեթը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, օրենսդրական նախաձեռնության հեղինակ Սիսակ Գաբրելյանը նշել է, որ առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում կատարվել են մի շարք փոփոխություններ, մասնավորապես կարգելվի հրավառությունների ներմուծումը, բացառությամբ պետական կամ համայնքային նշանակության տոների կամ պետական կամ համայնքային մասնակցության միջոցառումների ընթացքում։ Նախատեսվում են նաև տուգանքներ ներմուծման հետ կապված պահանջները խախտելու դեպքերում։ Կարգելվի 16 տարին չլրացած անձանց բոլոր դասերի հրագործական արտադրատեսակի վաճառքը։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ հուլիսի 11-ին մայրաքաղաքում ծնվել է 74 երեխա,